Տղերք, այ օրինակ այդ ճշտով ապրելը ո՞րն է։ Դե մեծ ախպեր, սաղ գողական ադատները, ճշտերը պահում ենք մեր կյանքում։ Հենա ես ու Ստյոպը լավ տանող ենք։ Կարանք մտնենք օրինակ մարշրուտնի մետրո, սրբենք տանենք։ Դե սենց իրար պաս տալով սաղս վիզ ենք դնում։ Դե մեծ ախպեր Ստյոպը պուբլիկա տանում պուբլիկային, մենք էլ տանում ենք։ Մեծ ախպեր, թասիբի համար էլ լյուբոյին խփող ենք։ Դու է որ մեզ մեջ կլնես, вообще, դեմներս խաղ չի լինի։ Դու ում ասես, նախ խփող ենք։ Համ էլ մեծ ախպեր, Ջորջը ցել ունի, գող դառնա։ Էս չորսս է, ոչ մեկից ու ոչ մի բանից վախ չունենք։ Դու մենակ ասա ում ա պետք խփենք, դաժե սռոկե կնստենք։ Ասում եք դուք ճշտով ապրող տղերք եք։ Հաբա ոնց։ Հա։ Դե հա։ Դե մի երկու հատ հարց եմ տալի ձեզ հիմա։ Մամադ աշխատում ա։ Դե հա, կարի գործարանում կար ա անում։ Բա քո պապան։ Հա, տաքսի ա քշում։ Բա ձերոնք։ Մամաս էս դպրոցում հավաքարար ա, պապաս էլ մահացել ա։ Տղերք, ասեք ոնց եք նայում դուք այդ բանին, որ ձեր ծնողները գիշեր ցերեկ չարչարվում են, որ երկու կոպեկ փող աշխատեն, որ ձեզ պահեն։ Դու պատկերացնում ես։ Ենթադրենք, գիշերվա 1-ին մեկը նստում ա տաքսի հորդ, ու հորդ ասում ա մի 30 կիլոմետր քշի էն կողմ։ Էթում ա ու փողը չի տալիս։ Վրեն էլ դանակ ա պահում, ու էդ օրվա 15,000 դրամը աշխատած, վեկալում ա ու թռնում ա։ Կամ քո մաման, որ սաղ օրը մատները ծակելով աշխատում ա, որ մի երկու կոպեկ փող աշխատի, որ քեզ ինչ-որ մի բանի հասցնի։ Ու իրիկունը հոգնած, նստում ա մարշրուտկեն, որ գա տուն, ու մի հատ թուլ ա, մտնում ա, սունկից էդ փողը տանում ա, իրա մի ամսվա աշխատավարձը, որ քեզ ջուր առնի, հաց առնի, տան ջրի ու հոսանքի փողը վճարի։ Էդի հիմա ոնց կընդունեք, էդի ճի՞շտ ա։ Կամ ինձ գիտեք, սաղ քաղաքը հարգում ա։ Էսքան ժամանակ մի հատ էդ ձև դիշովի բան լսել եք, որ ես անեմ։ Հա, տղերք, հələ մտածեք, էլի։ Տղերք, սիրում եք, չէ՞, ձեր ծնողներին։ Հաբա ոնց։ Հա։ Բա ախպեր, էդ մարդիկ հենվում են ձեր վրա, որ դուք լավ մարդ դառնաք, սովորեք, պարապեք, որ վաղը մյուս օրը լավ գործի անցնեք ու իրանց մեջ կլնեք։ Տղերք, լավ ապրելը էդի լավ քայլ անելն ա։ Օրինակ, հեչ եղել ա, մի հատ տատիկի օգնեք, ասենք, ձեռի սունկեն ծանր, վերցնեք ու տանեք։ Մարշրուտն մեջ հեչ եղել ա, որ կանգնեք և ձեր տեղը զիջեք մեծին։ Ինչ լավ բան ես արել մամայիդ համար, որ ասենք ինքը ինչ-որ միտեղ հպարտանա քեզանով։ Ես իմ մամայիս սիրում եմ։ Բա որ սիրում ես մամայիդ, ինչի՞ են կանչում մամայիդ դպրոց ու քո վարքի համար ամոթանք են տալի։ Կամ որ ասում եք, էթանք նստենք։ Ի՞նչ նստեք։ Էս լենուբոլ աշխարհը թողած, պտի գնաք նստեք ու էձև եք ձեր ծնողներին ուրախացնելու։ Purchase your tracks today. Ապե տեքստ հասարակ, բիթ հասարակ, առհասարակ, ուրիշ ռեպ, ուրիշ դասարան։ Բառերը պարզ քյասարա, մի հատ տեղ խսարած, վնասարա,